շատ ուշ եմ հայտնվում կաստինգին կամ չեմ լինում։ Ներքին ձայնս ինձ հուշում էր, ինձ դուր եկավ, Մաշային խաղալը շատ, կուզեմ, որ նորությունով հանդես գալ։ Եթե առողջ քննադատություն է, վառ էներգետիկա ունեցող մարդն է։ Ողջույն, այսօր Արմթոքի տաղավարում զրուցելու ենք դերասանուհի, երգչուհի Էլեն Սաֆարյանի հետ։ Ողջույն, Էլեն։ Ողջույն։ Շնորհակալ եմ մեր հրավերը չմերժելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Էլեն, ձեր դերասանական կարիերան սկսեց հատուկ դասարան նախագծից, որը շատ մեծ ռեյտինգային հաղորդում էր։ Ինչ էր դա ձեզ համար հենց առաջին պրոյեկտում հանդես գալ նման ռեյտինգային նախագծում։ Հետաքրքիր, առաջին հարցը հենց շատ հետաքրքիր է։ Իրականում ես չզարմացա, կարելի է ասել, որովհետև ներքին ձայնս ինձ հուշում էր, չգիտեմ այդ ոնց, բայց որ հենց առաջին պրոյեկտը պետք է ինչ-որ սենց լավ բան ինձ տա, ու ես դե հատուկ դասարանում այդպես կաստինգի չեմ մասնակցել, այսինքն գնացել եմ էպիզոդիկ մասսայական տեսարանների համար, ու այնտեղ ռեժիսորը մեր Հովհաննես Ղազարյանը նկատել է ինձ և կերպար են գրել, այդ պատմությունը շատ եմ պատմել, բայց այո, հենց այդպես առաջին օրվանից նկարահանման ես զգացել եմ, որ սա լավ պրոյեկտ է լինելու, ու ես անպայման պետք է կերպար ստանամ, ու այդպես զարմանք չեմ ապրել, որ թե կերպար ստանալուց, թե ռեյտինգից, ես այդպես, ոնց որ հենց այդպես պետք է լիներ, ճիշտ ժամանակին, ճիշտ տեղում հայտնվեցի ուղղակի։ Ձեր հաջորդ հերոստասերիալը, որում հանդես եկաք, Սև արկղներ, որը կրկին բավականին ռեյտինգային հերոստասերիալ էր։ Ո՞նց է ձեզ հաջողվում միշտ լինել ռեյտինգային նախագծերում։ Այդ մի ամիտա ստացում, իրականում այդ պրոյեկտում կրկին մեր ռեժիսոր Հովհաննես Ղազարյանի հետ եմ աշխատել, երբ ինձ կանչեց այդ կերպարի համար, արդեն այդտեղ կաստինգ անցա, ու կերպարից է կախված, էլի ես կաստինգի ընթացքում հասկանում եմ ինչ ձևի նախագիծ է լինելու, ու բացի նրանից, որ կերպարը կստանամ թե չէ, ես մտածում եմ արդյոք ճիշտ է այս նախագծում խաղալը, թե չէ, ու ինչքանով դա ինձ օգուտ կտա, ինչքանով վնաս կտա, որովհետև ռիսկային է լինում մեկ-մեկ, հայտնվում ես նախագծում, որը սխալ է լինում արդյունքը, այսինքն պետք է հստակ հասկանաս և երկար մտածես, պետք է քեզ այդ նախագիծը, թե ոչ, միայն այդ չի, որ ինչ կերպար տան, այդպես գնաս ու խաղաս անպայման, բայց էլի շատ հետաքրքիր, այսպես վառ բնավորություն ունեցող կերպար էր այդտեղ, ու ինձ դուր եկավ Մաշային խաղալը շատ, ու այդպես երկար չմտածեցի, այսինքն շատ արագ նաև հաստատվեց կերպարը, ու ես էլ ուրախացա, որովհետև այդպես ստատիկ են, կան այդպես են, որ մեր հերոստասերիալներում աղջկա կերպարները մեկ-մեկ շատ միանման են լինում, այսինքն ուղղակի կամ վատն է, կամ լավն է, բայց վերջերս ես նկատել եմ, որ մեր մոտ պրոգրես կա, այսինքն այդ հերոսուհիները կամ այդ աղջկա կերպարները տարբեր ունենում են բնավորություն, սիրելի բան, ոչ սիրելի բան, այսինքն տարբեր բնավորության տեր կերպարներ են լինում, ու ես ուրախանում եմ, որ ինձ հենց այդ կերպարներն են հասնում։ Իսկ շատ են լինում առաջարկներ, որոնք մերժում եք։ Չէ, ամենց լինեմ ու ասեմ, որ չէ, այդպիսի բան չկա, առաջարկները հիմնականում եղել են հենց այն կերպարների համար, որ ստացվել է ու խաղացել եմ, հա։ Այն պրոյեկտներում, որտեղ հանդես եք գալի, կան և երիտասարդ սերնդի ներկայացուցիչներ և ավագ սերնդի ներկայացուցիչներ, հեշտ է տրվում ավագ սերնդի հետ աշխատանքը։ Հա, շատ ավելի հեշտ, քան ես պատկերացրել եմ, որովհետև երբեմն այո լինում են փորձառու տաղանդավոր դերասաններ ու դերասանուհիներ, ովքեր մեծ փորձ ունեն ու տեսակ լարվում ես, վախում ես իրենց հետ խաղալուց, դու նոր ես ու դեռ շատ բան ունես սովորելու, մտածում ես իրենց հեշտ կլինի քո հետ աշխատել, ուզում ես անպայման այդ պատասխանատվությունը զգում ես, բայց որ նախագծերում, որ ես եղել եմ, բոլոր այդ դերասաններն ու դերասանուհիները շատ բարի են եղել իմ հանդեպ և շատ հեշտ է եղել իրենց հետ աշխատելը, այդպես խնդիր չեմ ունեցել։ Եթե սկրկին պարեմուն, կերտում եք գլխավոր դեր, ինչը գիտենք հարցազրույցներից, որ ձեր երազանքներից է եղել։ Ինչպես եղավ սերիալի մասնակցության առաջարկը ու ինչ էր դա ձեզ համար։
Իրականում, էլի ես, չգիտեմ ոնց է դա ստացվում, շատ ուշ եմ հայտնվում կաստինգին կամ չեմ լինում, եթե ես կրկին բարեմ նախագծի կաստինգը, տևել է 2 ամիս, ու ես չեմ իմացել կաստինգի մասին սկզբում, հետո 2 ամիս տարբեր դերասանուհիներ փորձել են, ինչ-որ բան կամ չի ստացվել, չգիտեմ, այնտեղ շատ երկար է տևել կաստինգը, եղել են լավ դերասանուհիներ, բայց այդպես ինչ-որ բան, այդպես էլ չի բռնել, չգիտեմ, չի ստացվել, հետո ինձ զանգահարեցին վերջում արդեն, հիշեցին, որ ես էլ կամ, կանչեցին, որ ես էլ փորձեմ, գնացի կաստինգին և մինչ այդ ինձ ուղարկել էին 2 տեսարան, որ ես սովորեմ տեքստերը և այդ ժամանակ ես միանգամից հասկացել եմ, ինչ պետք է անեմ, պատկերացրել եմ մոտավոր ինչ է ինձնից պահանջվում ու երբ գնացի կաստինգին, տենց շատ երկար մենք փորձում էինք այդ 2 տեսարանը ու ես մտածեցի, որ դա հակառակ էսպես էֆեկտնա, նրանիցա, որ լավ չի ստացվում իգուցե, բայց դե էլի են փորձում հետս, հաջորդ օրը պարզվեց, որ ոչ, լավ էր ստացվում և դրա համար էին երկար փորձում հետս, ռեժիսորն ու պրոդյուսերը, և հաջորդ օրը հենց արթնացա այդ զանգից, որ հաստատվել է, և շատ արագ եմ, որ հենց այդ նույն օրը արդեն մտածել ենք այդտեղ սանրվածքներ, շորերը, ոնց, լուքերը, ու երևի մի օր հետո սկսեցին նկարահանումները, այսպես շատ արագ եղավ, մինչև հասցրին գիտակցել. Իսկ Անայիսը որքանով է նման Էլենին? Անայիսը շատ ընդհանուր բաներ ունի ինձ հետ, ես գնալով ավելի եմ համոզվում դրանում, ուղղակի ինքը իմ կրկնակի վառ էներգետիկա ունեցող մարդն է, այսինքն չափազանց վառ է, կյանքը սիրող, այդպես պոզիտիվ, շատ խոսող, ես ունեմ այդ ամենը, իհարկե իր չափ չէ, ինձնից շատ աշխատանք պահանջվեց այս կերպարի համար իրականում, ուրախացա այդ պահին, որ հաստատեցին կերպարը, բայց հասկացա, որ դիմացը սպասվում է առելի աշխատանք, ուղղակին բախտը բերել է, որ այնպիսի թիմի հետ էի աշխատում, մենք հոլդինգի հետ, ովքեր շատ հոգատար էին իմ հանդեպ և ամբողջ ընթացքում ինձ օգներ են ու այնպիսի մթնոլորտ է եղել աշխատանքային, որ բոլորը սենց ընկերական, շատ ամիջական միջավայր է եղել ու ես չեմ զգացել այդպես վախ կամ լարվածություն և ամբողջ ընթացքում ռեժիսորն ու պրոդյուսերը ինձ օգնել են ավելի ճիշտ հասկանալ կերպարը ու չվախենալ։ Ամեն դեպքում հաջողվեց դեն իրենց։ Ինձ շատ օգնեցին խաղալու ընթացքում շատ բաներ ֆիքսել, որ հենց դա լինի կերպարինը, ու այդպես այո, ստացվեց միասին աշխատելը։ Էլեն, դու տարիներ առաջ մասնակցեցիք հայ երգիչ նախագծին ու ամեն անգամ ձեր հաջորդ փուլ անցնելը կապվում էր ձեր հայրիկի Արսեն Սաֆարյանի հետ։ Չեք նեղվում այդ շրջանում, որ ամեն ձեր հաջողություն կապում էին ձեր հայրիկի հետ։ Գիտեք, ուրիշ հարցազրույցների ժամանակ միշտ ասել եմ, չէ, չէ, այդ ինձ բան չի արել ընդհանրապես, բայց եթե ավելի անկեղծ լինեմ, այդ պահին ինձ դա չէր խանգարում, բայց ինչ-որ ժամանակ անց մրցույթից հետո մի շրջան է եղել, երբ ես սկսեցի ճնշվել ու մտածում էի մի գուցե կոտրվեմ կամ ինչ-որ նմանատիպ մի բան, բայց հասկացա, որ դա ուղղակի, չգիտեմ, մեկնաբանություններ են այն մարդկանց, ովքեր ինձ չեն ճանաչում, հաստատ ընդհանրապես երևի չեն էլ նայել լավ ելույթ, եղել է լավ ելույթ, եղել է վատ ելույթ, բայց դրա մասին չի խոսք, այսինքն իրենք ոչ թե դատում են ինձ, այլ ուղղակի մտել են այդտեղ չարախոսելու կամ չար մեկնաբանություն թողնելու, որովհետև իրենք իրենց կյանքի հետ անելու բան չունեն ուրիշ, այսինքն փորձում եմ շատ լուրջ չվերաբերվել, եթե առողջ քննադատություն է, այսինքն ոչ թե վիրավորանք է իմ անձին, այլ ուղղակի, որ կարող ես այսպես անել, ավելի լավ կլինի, ես դա ընդունում եմ, այնպես չի, որ իդեալական եմ և միշտ պետք է միայն լավ մեկնաբանություններ լինեն, բայց երբ որ արդեն վիրավորանք է անձի հանդեպ կամ պապայիս հանդեպ, այդպես ինչ-որ անիմաստ մեկնաբանություններ են, դրանք կարդում ու չի հավատում, ասում լավ, ինչի համար, կամ դուք ինչ գիտեք իմ մասին, այսինքն պապան վերջին օրն իմացել, որ ես հայտ եմ լրացրել մրցույթի համար, այդպես գիտեին, որ ուզում եմ, բայց վստահ չէի, այսինքն այդպես ընթացքում ուղղակի տեղեկացրել եմ, այսինքն ոչ մի ձև մասնակցություն չի ունեցել պապան իմ քայլերի
մեջ, չգիտեմ ոնց ասեմ։ Այդպես եկավ պահ, որ ուղղակի էլ սկսեցի ուշադրություն չդարձնել, որովհետև այն մարդիկ, ովքեր իրոք հետևում են իմ գործունեությանը, տեսնում են իրականելենին ու թե ինչ էինք անում առանց հայրիկի։ Հիմա ամեն դեպքում արդեն չեք սրտնեղում այդ մեկնաբանություններից ու չեք նեղում ու շարժվում եք առաջ։ Իսկ ինչպես ստացվեց ձեզ մոտ առանձնանալը, փորձել այնպես անել, որ կերտել առանձին Էլեն Սաֆարյանին, որ ձեր անունը չկապեն անընդհատ ձեր հոր հետ։ Այդպես ջանք չեմ գործադրում առանձնակի, որ անպայման առանձնանամ։ Ես հպարտ եմ, որ իմ պապան հենց ինքն է ու ես դրանից միայն ուրախանում եմ, բայց եթե չեն կապում արդեն իմ քայլերը իր հետ, ուղղակի այդպես ոնց ասեցի, ուշադրություն չեմ դարձնում ու հասկանում եմ, որ պետք չի ապացուցել ամենտեղ, ասել կամ թեկուզ չգիտեմ պատասխանել այդ մեկնաբանություններին կամ որևէ նման բան, որովհետև ուղղակի իմ քայլերով ես կարող եմ ապացուցել ու բնականաբար թե այնտեղ ռեժիսորները, թե կամ երկի մասով այն ինչ որ ես առանձին եմ անում, բոլորը դա հասկանում են, այսինքն այն ադեկվատ մասան, ովքեր ինձ հետևում են առանձին, իրանք տեսնում են, դա ես եմ անում, բնականաբար պապան իմ տեղը այդ ամենը չի անում, ու մի այսպիսի բան կա, ինչքան էլ որևէ մեկը փորձի իր երեխային առաջ տանել կամ չգիտեմ այդպես են չէ դե ասում, եթե երեխան չունենա տաղանդ կամ շնոր ու աշխատասիրություն, ինչ էլ անես, ինքը առաջ չի գնա, այդպիսի բան կա, և դրա համար ես չեմ էլ փորձում ապացուցել, ես ուղղակի եմ, որ պապան ինձ ասեց, դու քո համար քո գործն արա, գլուխդ կախեմ, որ մի մտածի դրա մասին ու տենց էլ անում եմ։ Էլեն, դու և Ռուբեն Եսայանը նոր երկու երգ եք թողարկել, ունեք երկար ժամանակի ինչ համագործակցում եք ու ինչպես եղավ այդ համագործակցության ընթացքը։ Ռուբենին հատուկ դասարան նախագծից եմ ճանաչել, մինչև այդ ճանաչում էի, բայց որպես բլոգեր ու անձամբ ճանաչեցի հենց հատուկ դասարան նախագծի շրջանակներում։ Այդ ընթացքում մեկ-մեկ քավերներ էինք անում միասին, ես տեսա, որ ինքը նաև նվագում է, երաժշտությամբ է հետաքրքրված, բայց այդ ընթացքում չի եղել նման խոսակցություն, որ համագործակցենք, ու ինքը ուրիշ վոկալիստ ուներ այդ ժամանակ։ Անցավ որոշ ժամանակ, հատուկ դասարան արդեն ավարտվել էր վաղուց և մենք մտերմացանք, լավ ընկերներ դարձանք ու այդ որոշ ժամանակ անց ինքը մեկ-մեկ այդպես սկսեց ինձ ինչ-որ երգեր ցույց տալ, որ ինքն է փորձել գրել եւ այլն, եւ այնտեղ կար երկու երգ, որ ասում էր, որ հենց ինձ է պատկերացնում երգելուց, ես սկզբում այդպես ասում էի, դե չէ, հա, որ ես հենց ինչ-որ այդպես չէի խորանում շատ, ասում էի, չգիտեմ, կուզեմ թե չէ համագործակցել դեռ, վստահ չէի։ Հետո գնացի վոկալի մրցույթից հետո, ավելի ինքնավստահ դարձա, այսինքն ձայնի մասով, որ մի քիչ ավելի մշակեցի եւ այլն, եւ հասունացավ այդ պահը, որ ես հասկացա, պատրաստ եմ համագործակցել։ Ու եւս մեկ անգամ, որ էլի ինքը այդպես խոսեց դրա մասին, ասացի, լավ, արի փորձենք, ու արձագանքները շատ լավ եղան, չգիտեմ, լավ ստացվեց։ Ձեր համատեղ համագործակցությունից հետո, բայց դες ամեն դեպքում սիրավ է վերագրեցին, ամեն դեպքում պարզաբանենք, կա նման բան թե ոչ։ Ոչ, նման բան չկա, բնականաբար հասարակությունը անպայման այդ թեման բարձրացնելու է, երբ որ աղջիկ և տղա ընկերներ են, բայց ոչ, ես ունեմ տղա ընկերներ ու լինում է ընկերություն անել ուղակի, անպայման չէ, դեղ սիրավ է լինի, այսինքն, բայց հասկանում եմ, որ նորմալ է, որ մտածեն կամ ենթադրեն։ Ոչ, մենք մտերիմ ընկերներ ենք, ովքեր նույն ոլորտից են և շատ լավ հասկանում են իրար, ես իրենից ունեմ սովորելու բաներ ինքը ինձնից ու այդպես ուղղակի ստացվել է, որ համագործակցել ենք և հետեղ ուրիշ բան չկա։ Իսկ առաջիկայում ինչ նորություններ սպասենք ձեզնից։ Ես պահին դադար եմ, այսինքն երկերը թողարկելուց հետո մի պահ որոշեցինք երկուսս էլ դադար լինի, որովհետև թե իմ գրաֆիկն է ծանրաբեռնված, թե իր, ինքն էլ դեռ առանձին գործունեություն ունի, բնականաբար հասկացանք, որ այս պահին պետք է մեզ այդ դադարը, այսինքն նստակ բան հիմա չեմ կարող ասել, որոշ ժամանակ անց արդեն պարզ կլինի։ Իսկ այլ պրոյեկտներից առաջարկներ կան արդեն երաժշտական, ոչ, հերոսասերիալներից, նախագծերից։ Այդ մասով էլ, քանի որ հստակ բան չկա որոշված, ես այդպես նախորոք չեմ սիրում ասել, բայց
բնականաբար կուզեմ, որ շնորհությունով հանդես գալ։ Շատ լավ, շնորհակալ եմ Էլեն, հիմա բլից մի քանի հարց։ Սիրելի հայ դերասանը կամ դերասանուհին։ Ой, Սոսջանի Բեկյան, Նազենի Հովանիսյան։ Ինչ նախագծի առաջարկ երբեք չեք ընդունի։ Կույր աշխարհ, կարծում եմ։ Ձեր ամենասիրելի դերը։ Մի արեք այդպես։ Ամեն մեկն էլ իր տեղն ունի իմ սրտում։ Եկեք չառանձնացնեմ ուղղակի, որովհետև ամեն մեկը իր ձևով ինձ համար կարևոր է։ Լավ, երկ թե դերասանի մասնագիտություն։ Նույնպես չեմ կարող առանձնացնել, որովհետև առանց երգի եւ թե առանց դերասանության չեմ պատկերացնում իմ կյանքը։ Հայաստան թե այլ երկիր։ Հայաստան, ամեն դեպքում Հայաստան։ Կուզեմ լինել շատ տեղեր ճամփորդել, բայց Հայաստան։ Շնորհակալ եմ Էլեն։ Ես եմ շնորհակալ։